այնպիսի մթնոլորտ է, որ կարծես եթե մեքենաների պարկը կրճատում ենք, դա լավ է կամ վատ է, ես այստեղ ճիշտն ասած տրամաբանություն չեմ տեսնում, բայց կուզեի ասեք, ծախսը մեքենաների ձեռքբերման ավելացել է, թե պակասել է, անկախ քանակից, որովհետև կարող ենք երկու մեքենա ձեռք բերել, ավելի թանկ լինի, քան մնացած 20 ավտոմեքենաները։ Երկրորդ հարցը, որ հանրությանը հետաքրքրում է, շատ ծախսեր ձեզ մոտ գաղտնիության բանի տակ են, այդ նշանի տակ են, դրա պատճառը անվտանգությունն է, թե այլ խնդիր կա, որ այն որ ասում է հայկական բառապաշարով գլխացավից հեռու մնանք, ավելի լավ է ասենք փակ ա, որ տարբեր հարցերի ստիպված չլինենք պատասխանել։ Եւ երրորդ հարցը, որ էլի լայն հանրությանը հետաքրքրում է, կրթվել է նորաձևը պետական բյուջեի հաշվին է իրականացվում, թե մասնավոր միջոցներով կամ հիմնադրամներով։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, հարցերի համար։ Մեքենաների կրճատման եւ գնումների հետ կապված իրականում այդ գնումը ամբողջությամբ իրականացնում է պետական գույքի կոմիտեն եւ իրենց բյուջեով է դա իրականացվել, հետո իրենք տրամադրում են աշխատակազմին եւ մյուս գերատեսչություններին։ Այստեղ զուտ կարող եմ ասել նաև վերջին տարիներին իմ այս պաշտոնում փորձից, որ շատ հաճախ երբեմն արժի մի քիչ ավելի թանկ մեքենա գնել, բայց հինը հանձնել, որովհետև տարվա ընթացքում հին մեքենաների վրա շատ ավելի մեծ ծախսեր են լինում, այսինքն մենք նոր մեքենաների վրա առաջիկա տարիներին ըստ էության ծախսեր չենք անի եւ այդ շահագործման ծախսերը կկոմպենսացնեն գնման ծախսերը։ Փակ լինելու հետ կապված դա ավանդաբար եկած տող է, որը այո կապված է անվտանգային որոշակի խնդիրների հետ եւ որոշակի գնումներ, որ կատարվում են դրանց շրջանակներում, այո, դրանց տվյալների փակ լինելը իրականում անհրաժեշտություն է ելնելով վարչապետի, տվյալ դեպքում վարչապետի, կան նման տողեր, ենթադրում եմ, եւ նախագահի աշխատակազմում եւ ազգային ժողովի նախագահի աշխատակազմում, վստահ չեմ, բայց ենթադրում եմ, որ կարող են լինել եւ կապված են անվտանգային հարցերի հետ։ Ինչ վերաբերում է ձեր վերջին հարցին, այո, դա վարչապետի միջոցառումն է, վարչապետի առաջնահերթ այսպես ծրագրերից մեկն է, իրականացվում է աշխատակազմի միջոցներով։ Արձագանք ունեք։ Արձագանք կարճ ավտոմեքենաների պարկի համար ասեմ, որ էլի ուզում եմ շեշտեմ, որ կարևորը այստեղ թիվը չի, ասենք 41-ը 15, թե չէ, ըստ նպատակի է, որովհետև շատ հաճախ մեզ մոտ բան կա, որ ցույց տանք, որ այդ կրճատվել է, բայց շատ հաճախ, երբ որ հետաքրքրվում ես կրճատումից հետո ինչ ա եղել, ստիպված մտածում են ինչ մտածում ենք ավելի ճիշտ ամբողջ պետական համակարգով ինչ անենք, որ այն մարդը, որը պետք է մեքենա ունենար, հիմա չունի, որովհետև այդ մոդայիկ կրճատումների տակ, բա հիմա ինչ անենք, եւ այստեղ խնդիր ա լինում։ Ես ընդամենը էս էի ուզում ասեմ, որ այդ կրճատումները ինքնանպատակ չլինի, որովհետև մենք այս վերջերս տենց մի փաստի հետ առնչվեցինք, որ ըստ էության, երբ որ պետք է այդ մեքենան, պարզվում է այդ մեքենան տենց որ ասենք թիվը կրճատել ենք, կրճատում ենք, բայց դե դրա հետևանքով ինչ ծախսեր են ավելանում, այդ հաշվի չենք առնում։ Ես էս էի ուզում բարձրաձայնել։ Դրա պարոն Իրականում այդպես խնդիրներ որպես այդպիսին աշխատակազմում կրճատումների արդյունքում տեղի չեն ունեցել։ Ես մյուս գերատեսչությունների մասով կդժվարանամ ասել, որովհետև շատ քիչ ենք ահազանգեր ստանում վերջին կրճատումներից հետո այդ առումով, բայց երևի ավելի ճիշտ կլինի այդ հարցին պատասխանել գուցե կես տարի կամ մեկ տարի այս ռեժիմով աշխատելու արդյունքում առաջ եկած խնդիրները վերհանելու դեպքում։ Այդ կարող եմ այդ հաստատ այդ հարցին պատասխանել, աշխատակազմով այդ առումով խնդիր չունենք։